որ հանձնաժողովի մեկ հանձնաժողովի նախաձեռնությունը դիմությանն է դիջում, դու որ հանձնաժողովի մասին ես խոսքը։ Չէ, նկատի ունեմ մեկ առանցքային հանձնաժողովի մասին խոսեցիք, հենց հիմա խոսելու ենք այդ մասին, ասենք հիմա բացահայտենք որ հանձնաժողովի մասին։ Օրինակ այդ մոն մարշալը ասում է, որ հնարավոր է դա բյուջետային, ֆինանսա-բյուջետային հարցերի հանձնաժողովը։ Մենք առաջարկում ենք ստեղծել 11 հանձնաժողով, որոնցից 3-ը լինելու են ընդդիմադիր ֆրակցիաներից։